Ողջույն բոլորին, հարգելի բաժանորդներ։ Այսօրվա տեսահոլովակում ներկայացնում եմ AX Super Blockchain Wallet-ը, որը հնարավորություն է տալիս բավականին էֆեկտիվ պահպանել կրիպտոարժույթները և զբաղվել թրեյդինգով։ Այս դրամապանակի տարբերությունը մնացած ստանդարտ դրամապանակներից կայանում է նրանում, որ այստեղ ինտեգրված է AI մոդել, այսինքն արհեստական բանականություն, որը հնարավորություն է տալիս թրեյդինգը և կրիպտոարժույթների պահպանումը ավելի էֆեկտիվ իրականացնել։ Անալիտիկան ցույց է տալիս, որ այս դրամապանակը շուրջ 25%-ով նվազեցնում է ժամանակային կորուստները և ավելի էֆեկտիվ է դարձնում աշխատանքային գործընթացները։ Դրամապանակը աջակցում է ավելի քան 135 երկրներում և լայն տարածում ունի ամբողջ աշխարհում։ Կայքի գլխավոր էջում ներկայացում է դրամապանակի հիմնական կոմպոնենտները և առավելությունները, որոնք կան։ Այստեղ ներկայացված է AX դրամապանակի հիմնադիր անդամները և թիմի ղեկավարությունը, ինչպես նաև կարող ենք ծանոթանալ իրենց roadmap-ի հետ, այսինքն ինչ պլաններ ունեն և ինչեր են արդեն իրականացրել։ Ինչպես տեսնում ենք, quarter 1 և quarter 4 ընթացքը իրենք իրականացրել են 23 թվականի ընթացքում և նշված կետերը արդեն իսկ հասանելի են դրամապանակում։ Իսկ այստեղ գրված է, թե ինչ գործառույթներ են իրականացնելու 25 թվականի ընթացքում, 26 թվականի ընթացքում և 27 թվականի ընթացքում։ Այստեղ ներկայացված են իրենց գործընկերները, որոնց շարքում են TronLink-ը, Binance-ը, Uniswap-ը, OpenAI-ը և այլ հայտնի ընկերություններ։ Գործիքը օգտագործելու համար անհրաժեշտ է այն ներբեռնել Android հեռախոսում կամ, եթե օգտագործում եք iPhone, հա, iOS օպերացիոն համակարգ, կարող եք օգտագործել դրամապանակի վեբ տարբերակը։ Ես օգտագործել եմ վեբ տարբերակը, սեղմում եմ Web for iOS կոճակը կայքի գլխավոր էջում, բացում է հետևյալ պատուհանը։ Այստեղ ներկայացված են հայտնի տոկենների, կրիպտոարժույթների ներկայիս փոխարժեքները դոլարի նկատմամբ՝ Bitcoin-ի, Ether-ի, BNB-ի և TRX-ի։ Դրամապանակը հնարավորություն է տալիս իմպորտ անել արդեն ձեր ունեցած դրամապանակը և օգտագործել այն AX միջավայրում, կամ ստեղծել եմ նոր դրամապանակ։ Այն ստեղծելու համար սեղմում ենք Create a Wallet կոճակը։ Անհրաժեշտ է ստեղծել գաղտնագիր, որը հնարավորություն կտա դրամապանակը կորցնելու դեպքում վերականգնել դրան հասանելիությունը։ Այստեղ պետք է գրենք գաղտնաբառ, որը հնարավորություն կտա հավելյալ պաշտպանության շերտ ստեղծել մեր դրամապանակի նկատմամբ։ Այն գրելուց հետո բացվում է հետևյալ պատուհանը։ Իհարկե, այդ հատվածը դուք հիմա չեք տեսնի, բայց առկա է 12 բառ, որոնք պետք է գրենք թղթի վրա։ Խորհուրդ կտամ screenshot չանել, որովհետև նման տվյալները պահպանությունը ձեր նկարների շրջանում այդքան էլ արդյունավետ չէ և կարող է հեշտությամբ հայտնվել հակառակորդների ձեռքում։ Հաջորդ փուլում համակարգը պահանջում է գրել այդ բառերը հերթականությամբ, որոնք ներկայացված էին։ Ես հիմա ընտրեմ և շարունակենք։ Ես հերթականությամբ լրացրեցի ներկայացված գաղտնագիրը և ավտոմատ բացվեց իմ դրամապանակը։ Ինչպես տեսնում ենք, իմ հաշվին կա 0 դոլար և արդյունքում ես ունեմ ամբողջ հասանելիությունը X դրամապանակի նկատմամբ։ Այստեղ կա իմ TRX-ի, USDT-ի, BNB-ի հաշիվները։ Կարող ենք ստանալ գումար սեղմելով Receive կոճակը, բացում է հետևյալ պատուհանը։ Այստեղ գրված է Web 20 հասցեն, որը կարող ենք copy անել, ուղարկել մարդկանց փոխանցման համար, կամ TRX հասցեն, TRC 20 հասցեն, որը ներկայացված է այստեղ։ Կարող ենք ուղարկել այլ մարդկանց սեղմելով Send կոճակը և ընտրում ենք այստեղ այն հասցեն, որից կկատարվի փոխանցումը, currency-ն, այսինքն արժույթը, որով կկատարվի փոխանցումը, receiving address-ը ստացողի հասցեն և այն քանակի գումարը, որ ցանկանում եք փոխանցել։ Բոտում առկա է AI trading-ի գործիք, որը հնարավորություն է տալիս արհեստական բանականության ներգրավմամբ իրականացնել գումարի ստացում։ Ինչպես տեսնում եք, այստեղ բավականին բարձր տոկոսային հարաբերություն կա այդ եկամտի հետ կապված, օրինակ 26% ամսական եկամուտ USDT ներդրման դեպքում։ Ինչպես նաև դուք կարող եք հրավիրել ձեր ընկերներին, սեղմելով invite կոճակը, բացում է հետևյալ պատուհանը։ Սրանով ընկերների հետ կիսվելով դուք կկարողանաք հավելյալ եկամուտ ներգրավել և այս դրամապանակի շրջանակում հրավիրման կոդը համարվում է ձեր Web 20 հասցեն, այսպիսի ձևով է համակարգը մշակել իր ռեֆերալային համակարգը։ Բացի դրանից, սեղմելով վերևի ձախ հատվածում Wallet 1 կոճակը բացում է հետևյալ պատուհանը։ Այստեղ դուք կարող եք բացի նոր ստեղծված դրամապանակից ավելացնել որևէ այլ դրամապանակ կամ ստեղծել նոր դրամապանակ առանձին որոշակի դիվերսիֆիկացիաներ իրականացնելու համար դրամապանակների ներսում։ Market Edge-ում կարող ենք ծանոթանալ թոփ կրիպտոարժույթների փոխարժեքների հետ դոլարի նկատմամբ։ Այստեղ նույն ցուցակն է, որ օրինակ կիրառվում է CoinMarketCap-ում և այլ համակարգերում, որոնք հենց սպეციფიկ նախատեսված են փոխարժեքների ցուցադրման համար։ Գլխավոր էջերից մեկն է X-Chat-ը, որը հենց մեջտեղում է գտնվում։ Այստեղ դուք կարող եք իրենց AI բոտին որոշակի հարցեր ուղարկել և ստանալ համարժեք պատասխաններ։ Սա նույնպես բավականին օգտակար է։ Discovery էջում ներկայացված են այն բոլոր մոդուլները և ընկերությունները, որոնք օգտագործում են կամ համագործակցում է այս ընկերությունը։ Settings բաժին բացելուց հետո բացում է հետևյալ պատուհանը։ Առաջին բաժնում Wallet Management բացում է այն նույն պատուհանը, որտեղ կարող եք իրականացնել ձեր դրամապանակների կարգավորումները։ Invite Bind էջը բավականին կարևոր է։ Եթե դուք ցանկանում եք դառնալ որևէ մեկի ռեֆերալը, տեղադրում եք այստեղ այդ մարդու Web 20 հասցեն, որը մենք օրինակ մեզ համար copy արեցինք քիչ առաջ։ Այստեղ տեղադրելուց և confirm սեղմելուց հետո դուք դառնում եք արդեն ավտոմատ այդ մարդու ռեֆերալը։ Ես տեղադրեցի այստեղ հասցեն, սեղմում եմ confirm։ Երբ որ ես տեղադրեցի և դարձա այդ մարդու ռեֆերալը, իմ AI account-ի հաշվին 1000 ամերիկյան դոլար ավելացավ։ Սա իրական գումար չէ, ուղղակի նախատեսված է թրեյդինգ իրականացնելու համար, թեստային տարբերակով, ուղղակի համակարգին ծանոթանալու համար, այն հնարավոր չէ դուրս բերել։ Այսքանն էի պատրաստել այսօրվա տեսահոլովակում, եթե հետաքրքրեց այս պրոդուկտը, կարող եք ծանոթանալ, ներբեռնել և օգտագործել։ Բացի դրանից խորհուրդ եմ տալիս միանալ մեր նորությունների ալիքին Telegram-ում, որտեղ ներկայացվում են տարատեսակ նորություններ տարբեր կայքերի հետ կապված։ Շնորհակալություն դիտման համար, հաջողություն։